Դուք այսինչ եք անում, այսինքն որ մեծամասնությունը քվեարկում եք եւ ունեք պարլամենտական 3/5-րդից ավելն, ուրեմն ամեն ինչ կարող եք քվեարկել, քվեարկեք։ Ավարտեք, պարոն Մինասյան։ Փոփոխությունը դատարանների անկախությունը ճնշելու, դատավորներին լիազորություններից զրկելու, նրանց նկատմամբ քրեական գործեր հարուցելու, կալանավորելու գործիք է դառնալու։ Ընդդիմադիրներին մտահոգել էին դատական օրենսգրքում քաղաքացիական պայմանագրից Վլադիմիր Վարդանյանի եւ Վահագն Հովակիմյանի առաջարկած փոփոխությունները, որոնք այսօր բացառապես իշխանականների ձայներով վերջնականապես ընդունվեցին, մինչև ամսվա վերջ էլ կմտնեն ուժի մեջ։ Արդարադատության փոխնախարար Գրիգոր Մինասյանը վստահեցնում է, սա բարեփոխում է։ Ռեալ գործիքակաց մենք տալիս, որպիսի ապօրինի, ենթադրյալ ապօրինություններ գործող դատավորները կարողանան պատասխանատվության ենթարկվել։ Առաջարկները հեղինակները ներկայացրել էին արդեն երկրորդ ընթերցմամբ քննարկվելիք նախագծում։ Առաջինի ժամանակ այս փոփոխություններն իշխանական падգամավորներ չէին գրել։ Շատ վտանգավոր դրույթ։ Ընդդիմությունը խնդրահարույց է համարում, որ այս փոփոխությամբ դատավորին եւ ԲԴԽ անդամին կարգապահական պատասխանատվության ենթարկելու, նրանց լիազորությունները դադարեցնելու, ինչպես նաեւ դատավորի եւ բարձրագույն դատական խորհրդի անդամի նկատմամբ քրեական գործ հարուցելու կամ նրան ազատությունից զրկելու վերաբերյալ համաձայնություն տալը ավելի նվազ ձայներով էլ հնարավոր կլինի։ Դատական գործող օրենսգրքով առնվազն 7 անդամ պետք է կողմ լինի, որ դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկեն կամ նրա նկատմամբ գործ հարուցեն։ Իշխանականները այդ թիվը նվազեցրել են որոշման համար շատ շուտով, այլևս ԲԴԽ 10 անդամներից 5-ի համաձայնությունն էլ բավարար է։ Մյուս փոփոխությունը նիստի քվորումին էր վերաբերում։ Այժմ եթե 10 հոգանոց ԲԴԽ-ի 7 անդամ ներկա չէ, նիստն իրավազոր չէ։ Առաջարկված ու ընդունված փոփոխություններով այլևս 6 անդամի ներկայությունն էլ բավարար է, օրինակ դատավորի կալանավորման հարց քննարկելու համար։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը, օրինակ Բերեցյունիքի կալանավորված համայնքապետերից, իշխանության քննադատ Մամվել Փարամուզյանին ազատ արձակած դատավոր Բախշյանի կալանավորումը, ԱԱՀ-ն կարծում է, դատավորը Փարամուզյանի դեմ ցուցմունք տված անձին ապօրինի կալանավորելու որոշում է կայացրել։ Բախշյանը չի ընդունում մեղադրանքը, ուղիղ միջամտություն է համարում իր լիազորությունների իրականացմանը։ Այսօրվա ֆոնի վրա, երբ որ իրականացվում է դատավորի նկատմամբ ապօրինի հետապնդում, երբ որ կալանավորումներն են սկսվել, երբ որ կարգապահական պատասխանատվության ենթարկելու դատավորների նկատմամբ գործընթաց է սկսվել, այսպիսի գործողությունը ոչ այլ ինչ է, քան պարզապես օրինականացնել ապօրինի դատական և իրավապահ համակարգի նվաճման գործընթացը։ Քաղաքացիական պայմանագրից Վահագն Ալեքսանյանն էլ որոշեց հիշեցնել, թե ով էր դատավորին կալանավորելու որոշում կայացրած նրա կոլեգան հեղափոխությունից հետո։ Դավիթ Արղամանյանի որոշումից հետո համացանցը հեղեղված էր հեղափոխության օրերին թմբուկ զարկող դատավորի նկարներով։ Տարածողները պնդում էին, թե նա այսօրվա իշխանության համակիր է։ Կոնկրետ մի դատավոր, կոնկրետ մի գործով կալանքա տվել, այդ կալանքի որոշումը քննության առարկայա դարձել։ Բայց չգիտես ինչի այդ քննությունը հիմա դարձել է մի ամբողջ ընդդիմությանը համախմբող մի թրիգեր, որպես այդպիսին։ Էլ չեմ խոսում այն մասին, որ պատերազմի մասնակից, ջոկատի հրամանատար կամ հրամանատարի տեղակալ, սխրանքներ գործած մարդուն դատավորին, ասում են թմբուկ զարկող։ Հիմնավորելով հեղինակներից Վլադիմիր Վարդանյանը տեսական իրավիճակ էր ներկայացնում, որն այսօրվա հետ կապ չունի։ 10 հոգանոց ԲԴԽ-ն այս պահին 9 գործող անդամ ունի, քրեական գործով անցնող ԲԴԽ-ի նախագահ Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները կասեցված են։ Կարող են լինել իրավիճակներ եւ բարձրագույն դատական խորհրդի անդամների, օրինակ ազգային ժողովում, նրան չընտրվելու պարագայում, իջնի եւ հասնի օրինակ 6-ի։ Եվ բավականին երկար քաղաքական, հա, կոնսենսուսի բացակայության պարագայում օրինակ անդամներ չընտրվեն, կամ օրինակ դատավորների ընդհանուր ժողովը չկարողանա նիստ գումարել եւ ընտրել դատավոր անդամներին։ Ինչ է սա նշանակում, այսինքն ցանկացած դատավոր կարա անի ամեն ինչ, հստակ հասկանալով, որ այդուհանդերձ մոտակա 2-3-4 ամիսների ընթացքում հնարավորություն չի լինելու նիստ գումարել բարձրագույն դատական խորհրդում եւ որոշում կայացնել։ Ընդդիմադիրները մնացին իրենց կարծիքին։ Հայաստան խմբակցությունից Աղվան Վարդանյանը հայտարարեց, քաղաքական իշխանությունն է շահագրգռված այս փոփոխությամբ դատական համակարգը ճնշելու համար։ Հիշեք, որ ամեն ինչ վերջ ունի եւ նման լուծումներով գնալ այսպիսի քաղաքական հետապնդումների, քաղաքական նպատակների սավաղը կարող է շուռ գալ 180 աստիճանով։ Ընդդիմության առաջարկը նախագիծը հանել օրակարգից, մասնագիտական քննարկումներ անցկացնել չընդունվեց։